vitaminer, armuș, tico, e metal, covace! Առաջի մուլցի վիտամին ունեմ պատկերացրեք դեպք փողոցում։ Որ մասները գրեմ, ներեղություն, Թումանյան փողոցը, որ մասումա գնամ, ոնց գնամ Թումանյան փողոցը։ Նայ, ուրեմն ինչ ես անում, սնձ ուղեղ գենում ես ես փողոցը։ Այո։ Հտից աջ, մինչև փողոցի վերջը գնում ես, մի հատ բուտկա կա։ Այդից երկու հատ պիվա ես բերում, մի հատ նստենք նորմալ, որոշենք ոնց կարենք քեզ օգնենք, ծավը տանեմ։ Շարունակում ենք, հաջորդ իրավիճակ ուրեմն պատկերացրեք աշխարհի ամենախիստ քնություն չնշանակող դասախոսի մոտ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, պատրաստվել եք։ Այո։ Դե մի հատ ուրեմն այստեղից քաշեք, այս մասից։ Ինչ անգե։ Թվային մեթոդիկայի վալենտականությունը։ Այո, շատ օյակապ։ Պատնեմ պատրաստվեք, ես ականջեմ։ Հաջորդը։ Պատրաստվել ես, տղա ջան։ Չէ, ընկեր Պետրոսյան։ Չես պատրաստվել, ուրեմն այստեղից քաշի դու, այստեղից։ Ինչ անգե։ Քելբա ջար։ Շարունակվեք հաջորդ իրավիճակը, պատկերացրեք դեպք երթուղային տաքսում, մարշրուտկի մեջ։ Որ ես ինչ ես անում, աղբեր ես։ Ապեր, ապեր, կիսվենք ապեր։ Որ աղբեր ես ջեպկիրություն ես անում, ես ինչ ես ասում, կիսվենք ծովը տոնեմ։ Որ կիսվել ինչ տարբերություն, ըստի մարշրուտկի հետ քշի արա։ Լավ, ժողովուրդ ջան, գնացինք։ Շարունակում ենք հաջորդ իրավիճակը դեպք մանկապարտեզում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Արտուրիկի հայրիկն եմ, երեխան։ Նստեք հա երևի։ Ինչ ա եղե։ Մետ ավելի լավ չի նստեք, նոր ասեմ։ Ուր ա երեխաս։ Ձեր երեխան ճիշտ ասած Արտուրիկը։ Ինչ Արտուրիկը։ Երեք հատ հոլ ա կուլտվել, հենց նոր։ Ոնց երեք հատ հոլ ա կուլտվել։ Մի լավ ես ուզում եմ երեխա ստենամ։ Ոնց կարող եմ երեխա ստենամ, ուր ա երեխաս։ Ես ուզում եմ երեխա ստենամ։ Ես ուզում եմ երեխա ստեսնեմ։ Նայեք ոնց կարող եք։ Ոնց կարող եմ տեսնել։ Ուրեմն YouTube-ում գրում եք Արտուրիկ eating 3 holes ու funny video։ Այդ ես կբերի կտենամ։ Հաջորդ իրավիճակը պատկերացրեք հարևանները։ Ջիպ ջիպ ջիպ։ Բարի օր Սմբո ջան։ Բարի օր։ Արա լավ ախպեր, հասկացանք հարևանը, ցավը տանեմ, ես քանի տարի է հարևանություն եկան, մեր ներկայքից սաղ գիշեր չեն քնում, ընկեր ջան, ցավը տանեմ, լավ է սանում, շուն է սպանում, ախպեր ջան։ Այս շանը չես կարող անքան կերտաս, ախպեր ջան։ Արա ախպեր, ոչ ջան, կերակրում ախպեր։ Արա կերակրում եմ ախպեր, ինչ ես խոսում, շանըս ոնց կը գիտես ոնց եմ կերակրում։ Ոնց ես կերակրում։ Արա ախպեր, ուեմ գնում եմ ամենաթանկ մսերը, առնում եմ այդ սուպերմարկետից, այն որ սկի մենք ենք ուտում, ֆիլեներ եմ առնում, ապեր 30 կիլո օրական միս եմ տալի, այն ամենաընտիրը, գարերը մորթվում, իր համար ուղարկվում ախպեր, օրը 300 000 դրամի կեր եմ տալի շնը, ոչ չեմ կերակրում ախպեր։ Օրը լուրջ ես ասում։ Հա, արա։ Բխես աղքշեր ворնում, այ ընկե։ Ворնալու հետ է։ Հա, արալը վաղցր իր ախպեր, արա։ Էդի շունը չի, արա, կնիկը սա։
Բալավ, կնիկդ քիա ворնում։ Երեք պրես բուն կնիկը չի ворնա օրը 300,000-ի շանը որ կերակրի մարտա։ Պատկերացրեք Քիմ Քարդաշյանը օրերից մի օր ուզում է գալ իր ծննդավայրը, հայրենիք, իր հայրենիքը, որտեղ նա ծնվել է։ Եվ այսպես պատկերացրեք, Քիմ Քարդաշյանը գալիս է իր ծննդավայր, մեր Հայաստանի հեռավոր վերին Քամագլու գյուղը։ Օ՜, Վազգեն պապի։ Ովա։ Քիմ Քարդաշյանն է Վազգեն պապի, այ։ Վայ, բարաջան, երևի ես կոխանի։ Այ, Վազգեն պապի։ Վայ, բարով ես եկե, կարոտ է լեր մերի քամագլոր, այ։ Վայ, իսում ես մանգություն է ստեղ ես եմ Վազգեն պապի, ինձ հիշեցու, որտեղ ենք խաղում ենք։ Ա, թորնիկն, թորնիկներով այստեղ, հայատ երեխեքով այստեղ ավազներով ենք խաղում։ Ավազներով, so cute։ Ինչ, հալա, ոպշեմ, այստեղ էր բալաժար, կոչելական, ճուջորական, դու ճուջորվում ենք, բա հիշում Ես ժամանակ բալաջան, քիմ ճան, սեզ բոլոր թորնիկներով նստում էիք, ես էլ հեքիաթ էի պատմում, դու էլ գիրկս էի նստում, որտեղ էի նստում, ես ասես ապի, այստեղ էի նստում, այստեղ էի նստում, այստեղ էի նստում, Հատորդ իրավիճակը պատկերացրեք ստրիպտիզ ակումբում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենեջերը դուք եք։ Այո, ես եմ։ Կարող եք ձեր ամենագեղեցիկ աղջկան ուղարկել պրիվատ։ Օ, իհարկե։ Առանձին սենյակ։ Առանձին սենյակ։ Հենց հիմա ես կուղարկեմ։ Ամենագեղեցիկ։ Ձինուլիկ։ Հա, շեֆ։ Շուտ արակել ենք պրիվատը։ Լավնա։ Հա, շատ։ Ընկեր Սարգսյան, Ընկեր Սարգսյան, ես Արտուրիկ, ես ինչ եք անում ստեղ։ Արտուրիկ ջան, դեդ դպրոցում անատոմիայի դաստալով փող չեմ աշխատում, դրա համար ես գալիս եմ ստեղ գոնե, որ մի քիչ փող աշխատեմ, բայց դու վաղը անատոմիայի դաս պետք է պատասխաներ, դու ստեղ ինչ ես անում։ Սովորում եմ։